Վիվան, կարևորելով իր հաճախորդների սպասարկման բարձր որակը, ներկայանում է հերթական նորությամբ։ Այսուհետ ընկերության բաժանորդները կարող են ստանալ իրենց հարցերի պատասխանները նաև MyViva հավելվածի առցանց չաթի միջոցով։ Բաժանորդների հետ մեր առցանց չաթով շփումը թույլ է տալիս ավելի լավ կարողանալ իրենց հետ կոնտակտի դուրս գալ, ավելի արագ խնդրին լուծում տալ, որոնք արդեն իրենք են մեզ գրում առցանց չաթով եւ ներկայացնում, որոնք էլ արդեն այլ ավելի արագությամբ սպասարկում ենք իրենց եւ տրամադրում խնդիրների լուծման բոլոր տարբերակները։ Առցանց չաթով դիմելու ժամանակ մենք սպասարկում ենք 3 լեզուներով՝ հայերեն, ռուսերեն եւ անգլերեն։ Չաթ օգնական է մշակվել է հատուկ այն հաճախորդների համար, ովքեր հեռախոսազանգի փոխարեն նախընտրում են տեքստային հաղորդակցությունը։ Հաճախորդների հետ չաթի միջոցով շփվելու հնարավորությունը կարագացնի հարցումների մշակումը եւ որակի անընդհատ բարելավումը։ Մենք անում ենք ամեն ինչ, որպեսզի Viva-ի յուրաքանչյուր բաժանորդ իրեն զգա ուշադրության կենտրոնում եւ ստանա նաեւ լիարժեք որակյալ աջակցություն իր համար ամենահարմար պահին։ Հիմա նշենք MyViva հավելվածում չաթ օգնականի առավելությունները։ Աշխարհի ցանկացած կետից, առանց լրացուցիչ վճարի հարցերի լուծումները կարելի է ստանալ անկախ գտնվելու վայրից, հատկապես ռոմինգում, որի շնորհիվ կխուսափեք ավելորդ վճարներից։ Ի դեպ, արտերկրում գտնվելու ժամանակ MyViva հավելվածից օգտվելիս ինտերնետի սպառման համար գումար չի գանձվում։ Չաթ օգնականին կարելի է ուղարկել խնդրին առնչվող սքրինշոթեր եւ ֆայլեր, իսկ արագ պատասխանն ու ցակած հարցերի լուծումը խոստանում են տալ այս բաժնի աշխատակիցները։ Մեր սիրելի բաժանորդներ, մենք աշխատում ենք միայն ձեզ համար, ցանկանում ենք հեշտացնել, որպեսզի մեր ծառայությունների մասին ավելի դյուրին ինֆորմացիան մատուցենք ձեզ, խնդրում ենք դիմել մեզ, սիրով կօգնենք, կաջակցենք յուրաքանչյուր պահին։ Ալիսա Մալքոնյան, Արմեն Սերոբյան, Երկիրն այսօր։